Ով չգիտեմ, այդ երեխեն, որ ծնվեց, ուզի տանիմացավ դրա մասին, հաստատ ինձնից կհեռանա։ Բայց ես հիմա ավելի շատ այդ աղջկա մասին եմ մտածում, մեղ կովակի։ Բարդ իրավիճակի մեջ ես հայտնվել, Տիպո ջան, շատ բարդ։ Ստեղ սովորական խորհուրդները չեն օգնի։ Դու պետք է քո վրա պատասխանատվություն վերցնես ու անես այն, ինչ գտնում ես անհրաժեշտ, որ փրկես այդ աղջկա կյանքը։ Հակառակ իրականքին։ Հակառակ իրականքին։ Դու չգիտեմ, այդ աղջիկը ինչ կմտածի դրանից հետո, վրեժ կլուծի քեզնից, թե շնորհակալ կլինի, բայց ես այն դեպքն ա, որ դու պետք է քո վրա վերցնես որոշումը, որ փրկես այդ աղջկա կյանքը։ Մտածում եմ, հով, բայց այդտեղ էլ պրոբլեմներ կա։ Առանց Իռայի կամ իր հարազատների համաձայնության վիրահատություն հնարավոր չի անել։ Իսկ դա հիմա լրիվ անիմաստ է սպասել։ Տիպո ջան, ես բժիշկ չեմ, բայց գիտեմ, որ դեպքեր լինում են, երբ բժիշկը ինքը ինքնուրույն է որոշում, առանց հիվանդի կարծիքը հաշվի առնելու։ Ինձ թվում է, որ ես այդ դեպքն եմ։ Ստեղ մտածելու հարց չկա։ Անտարակ! Անտարակ! Ֆլորա! Պատմի ոնց է տեղի ունեցել դեպքը, անտարամ չույն հետ ունեցում։ Ժորիկ ջան, Ժորիկ ջան, այս ինչ է Ալո, բարև ձեզ, Պողոսյանին կարելի է, խնդրում եմ, հա, հետը շտապ գործ ունեմ։ Հես ում ես զանգում։ Դու քույշ գործնարա ունեմ զանգում, քույշ գործնա։ Միլիցայություն ես զանգում։ Հես պլակ միլիցայություն եմ զանգում, հրետ տապրես սպանել է, է աղբեջ ջան։ Ես էլ որպես ազնիվ քաղաքացի պարտավոր եմ ներքին օրգաններին տեղյակ պահել, հասկացա՞ս թե չէ։ Սպասի մի վրազի, սպասի տենակի չալում, նոր կզանգես։ Արա ինչ ես խոսում է, արա իմ աղբորը տվես սպանել է, ես Ֆլորին պետք է նստնեմ։ Աղբորը։ Հա, այդ ո՞նը օրվանը Ջորժը քեզ աղբեր եղավ է, 100 կիլոմետրի վրից աշխարհի վերջին քֆուրներ իրար էիք տալիս։ Լսի կնյաս, ես Ջորժի հետ պրոբլեմներ ունեցել եմ, բայց Ջորժը իմ հարևան աղբերն է, հասկացա՞ս թե չէ։ Դա դուստեղ է։ Արա դուստեղ է, դուստեղ են հրա երախոս։ Արա կնյաս, դու ստեղ հեռախոսես։ Ինչ արա փայլա։ Հեչ, ոհո ջան։ Կնյաս ու եկալավ հեռախոսով զանգի, ասում եմ մեջը փող չկա, էլի։ Լորա, լորա, իմ առանց լացելու, հանգիստ, պատմում ես ինչ ա եղել։ Հովո ջան, այսօր ուրեմն Ժորիկս եկավ տուն ահավոր ճղայնացրծ։ Լորա, առանց լացելու։ Ու ինձ վերջի բարերով վիրավորեց։ Հետո էլ ասեց, որ ես ու Միսակը դեգի տես էլի պատմել եմ, իբր սիրեկաններ եք։ Ես էլ նորից իրան բացատրեցի, որ նուման բան չկա։ Հետո միջեցիք, էլի միջեցիք։ Ժորիկը ձեռը գցեց, որ ինձ խեղդի, ես էլ քրտնակը վերցրեցի Ժորիկի գլխին։ Ընկավ։ Մերա։ Հելը միրոպը, միրոպը, լսի Ֆլորոցյա, հաստատ մահացավ, թե կարող ուշա գնացա եղը։ Չգիտեմ Լիպո ջան, բայց որ մոտեցա, չեր շնչում։
Ժորիկ ջան! Իդացի։ Այ մարդ, դես ինչա դարել ես կյանքը, հա։ Ասում ես էլի։ Բաս եփական կլիկն էլ գրտնակով տա մարդու գլուխը ջարդի, հա։ Ամուսնանում ես հետները այդ կա, բրեկները փողես ծախսում, դաս տիրակում ես, վերջը գրտնակով տալիս են գլխիդ, բրծավ գնաս։ Ես ինչ աշխարհ եմ մարդ, վայ աշխարհ, աշխարհ, վայ աշխարհ։ Վերջացրի սերերի անհավասարության մասին երկու ճպլ։ Էլ չխոսաս։ Միլիցիայություն, շտապօգտություն զանգել ես Ֆլորա։ Չէ, ոչ, ջան։ Որ Ժորիկիս այտենց տեսա, ես ինձ կործրեցի չի բացա, ինչ անեմ, կարող աս Ժորիկը սաղա։ Միլացի, Ֆլորա, շատ հնարավոր է, շատ հնարավոր է, Ժորիկին ես լավ եմ ճանաչում, նրա գլուխը չուգուն է, չուգուն։ Չեմ կարծում, որ գրտնակի մեր հարվածից ենի սատկասին, մերած լինի, մերած լինի։ Բայց գիտես, Ֆլորա ջան, ես էլ եմ այդպես մտածում, կարող է եւ Ժորիկին ոչինչ չի պատահել, ուղղակի ու շատ հավել է, հա։ Ոչ, ընդառամ, ոչ, 100%-ով սպանել է։ Եվ ասեմ ինչի, այս մարդը հանցավոր համաձայնության է եկել իր սիրեկան Միսակի հետ եւ սպանել է Ժորիկին։ Դուսուս մնա, անամոթ մարդ, Միսակը իմ սիրեկանը չի։ Բայց քո սիրեկանը չի, իմ սիրեկանն է։ Այդ ես էի ամենալ գնում կոֆե խմում Միսակ ես տունը, ես էլ կեզ դրդապատճա մամուստուտ սպանելու համար։ Լսի փայլակ։ Հա, ոչ ջան։ Հայլակ, ու այդ զամաշկեքով լավ էլ օրգանի աշխատող կաշխատեիր։ Ոչ ջան, ճիշտ է, ես օրգանի աշխատող չեմ, բայց գործից մի քիչ հասկանում եմ։ Այ ես հիմա եթե լինեի էս տիկնոջ տեղը, կգնայի եւ կհանձնվեի, դա կարող է մի քիչ հանցանքը մեղմացնել։ Հայլակ, դու էլ անտեղի մեջ չգնես, թե չի իմ հետ գործ կունենաս։ Ուրեմն հիմա լսեք, ինչեւ որևէ բան ձեռնարկելը, մենք բոլորով գնում ենք ձեր տուն, որ համոզվենք քո ամուսինը Ժորժիկը ողջա թե ոչ։ Հա, հա, գնացեք, շատ լավ գաղափար է։ Կարող է այդ մահացու հարվածից հետո այդ մարդը պատահաբար ողջա մնացել։ Դու էլ գաս այդ ներս, քերուտ այդ միասին։ Մենք ինչի համար պիտի գանք, Հովիկ ջան։ Որ աչքիս առաջ եք ճպել։ Ֆլորա, դու անթարամի հետ կմնաս, մենք հիմա կգանք։ Մինակ չլացես։ Ո՞վ ջան։ Բայց որ Ժորիկին տեսնեք կենդանիա, իրան ասեք, որ Ֆլորան իրան շատ է սիրում։ Ես կասեմ, ես անպայման կլացեմ քեզ։ Ալբի ջան, ասեմ։ Այ մարդ այնտեղ շաղ մնալու վարան չկա, հետո գնացեք։ Արա կնյաս, դու ստեղ հեռախոսս ասում եմ, արա ստեղ շենքի մոտ կտա։ Որոնպես միշտ նագնի գյադա դուրս եկար, արա կնյաս։ Աստվածա։ Չես լսում արա, մեր դուրը բացի դես ով ար։
էլ էս չամուր եկավ կպա վրա, ազիվ էս անես պոգվե։ Հետո վա աբուլիկ։ Հեչ, բոմժա փողա ավակում։ Եմի հասար դրան թուրդ որ գնա։ Հեսա տարիս եմ։ Սա ինչ է։ Հրե ես սով ես չամուրը որ չի գնում, արա։ Տվիր դրա փողը, աբուլիկ։ Հա, տվեցի։ Բավոր տվիր խիա կախվես զանգից, արա։ Ես անայի ոնց եմ սրան ես աստճաների ցած գլորելու։ Ես հապրգել են արդեն դրեք վարա, լի միրոցը։ Արա, փողը տվեցին, գնաս դեից, արա, ինչ ես կախվել ես զանգից ու փող չես գալիս։ Հիա։ Հիա, Միսակ, ես դու ես։ Դու այդ դեպիլ, բասում ես մուրացկանա։ Բատ դե սկզբի չճանաչեցի գլխարկով էր, իմացը մուրացկանա, կներես Միսակ ձե։ Բարև դես Գրիշա։ Բարև Միսակ ջան։ Աբուլի ջան, ներում եմ, ներում եմ։ Իդեպ շատ արատաձեռն գտնվեցիր։ Արա, տասատու իդ 1000 դրամ ես տալի այդ դեպիլ, գոնե մի հատ 5000 տայիր, արա։ Բա որիմն ես բողջը Միսակ ձեռնը 5000 կտայի։ Լավ, ինչ ենք անել ես միջանց գիտեմ, Միսակ ջան, ներս արի, մի բաժակ բան կխմենք, մի հատ ջիգերով հաց կուտենք, ցավը տոնը։ Շնորհակալություն ուրիշ Գրիշա ջան, ես անցել եմ բուսակերության։ Բուսակերությունը որն է, Միսակ, խոտ մոտ ես ուտում։ Ոչ, բանջարաբոստանային կուլտուրաներ, նաև ընկույզազգի բույսեր։ Ինչ? Չերուչամիչ, տաղին, պոպոկ, շագանակ։ Ահ, ճոգի, սմետան բան, լավ էլ դիետա ես ընդրել, աղբեր ես, ասեմ քեզ։ Հա, նատուրի։ Հա, արա, դու որ այդքան բանը ճոգում ես, բա, դասերդ խիլ աչ ես սովորում, արա, դավելը գնաս դուց, արա, գնամ է դասերդ սովոր, հեսա գալու եմ հարցնեմ, արա։ Ես սումա քաշար, ասեն ծուլիկ ես լակուտ, արա, հա, ասեն տոշնի քերիներ նա։ Լավ Գրիշա, իսկ հիմա թույլ տվեք բացատրել իմ այստեղ գտնվելու բուն պատճառ։ Ասա Միսակ ջան, ասացեք խնդրեմ, ինչու աբուլիկ այլևս չի հաճախում իմ դասերին։ Պարժել եմ աբուլիկի, Միսակ ջան, հետքու համերգից հետո այդ լակոտը, որ այդ վենոկը բերես տվեց քեզ, դրանց հետո որոշեցի, որ պարժեմ իրան ախպել, դրա համար չեմ թողում, որ այդ դասերի մասնակցի։ Գրիշա ջան, չեք պարժել, խրախուսել եք, հավաստիացնում եմ ձեզ, դասերին գտնվելը աբուլիկի համար ամենամեծ պատիժն է։ Բայց ճիշտ ես ասում, գիտես Միսակ, այդ մի բանը ես չէի մտածել։ Դու եկել ես մի դերասանություն անում, դու մի լացուկոց ա դրել, որ անիմ ուզում ա գա պարապումներին, ես էլ հավատում եմ, է։ Դա աբուլիկի մոտ շատ լավ է ստացվում, լավ, այսօրվանից աբուլիկին ուղարկեք դասի, մենք պետք է մեր սկսած գործը հասնենք իր տրամաբանական ավարտին։ Եղավ Միսակ ջան։ Դե լավ, ցտեսություն։ Հաջողություն։ Ահա փայլակ, ես ուր ես պես խմբով։ Ուր են գնում, փախ։ Դու հեսա կիմանաս, ուր են գնում, արա։ Լսի, փախտում են իսկ առաջ փախտի։ Հենց մա փախ։ Հաստատ ծրամանը Ժորժի սպանության մեջ խառնա։ Բայց ինչի՞ դու կոյնի լո։ Արա մի րոպե։ Զենք մենք չկա վեր։ Ֆրիզնաց արի, արա։ Դու ես սպանել Ժորժի, գին այ մուզիկան։ Հա՞։ Լսեք, դու քո աննորմալ չեք։ Ինչ բանություն, ինչ բան։ Այ մարդ բաս թողեք, կարող է այս մարդը կապ չունեց սպանության հետ։ Դու ոնց կապ չունի, ոնց կապ չունի Արմիջան, գլխարդ է դրել է, որ չճանաչենք, որ փախնի ստեղից։ Բրնեք, բրնեք, փախնի։ Գնաց, ինձ դրանք թողնածտե։ Գնաց։ Հանգստացիլ է ավասակ շան որդում, կայի։ Բաս թողեք ինձ հեծի մարդը, ես պատասխանալ կուչեր իմ հետակա գործողությունների համար։ Բաս չենք թողել, արա, ենքան բար չենք թողելու, մինչև պրիզնա չգաս, որ դու ես Ժորին սպանել, արա, ծաղվի շուտ, արա։ Գրշվել եք ասել։ Մեր վարկան ես հիմա բացատրեմ, պարոն Մեսախ, ուրեմատիկին Ֆլորան գրտնակով խփել է Ժորժի գլխին այստեղը և սպանել է, այն բանի համար, որ Ժորժը համոզված է, որ դուք և տիկին Ֆլորան սիրեկաններ եք։ Հիմա այդպիսի բան կա թե չկա, դրա մեջ մենք կասկածում ենք նաև ձյազի, հասկացաք։ Լսեք, դա հնարավոր չէ, որ ես կամ նարմանավան տիկին Ֆլորան Ժորժին սպանասիլ է։ Դո ոնց հնարավոր չէ, աֆերիստ ավազակ շան որդի, ոնց հնարավոր չէ,
Չապալ, նա ցանկին ինիցիալը կանսրան տանեն, քանի չի բախի, շուտ արա։ Հերախոսից մեջ փող չկա։ Եկեք, այդի գու հերախոսի մեջ էլ փող չկա։ Իմ հերախոսի մեջ գումար կա, բայց ես չեմ զանգի, մինչև համոզված չլինեմ, որ պարոն Մեսակը Ժորժի սպանության հետ կապ ունի։ Հլո, բաս թողեք, այս մո բաս թողեք, բաս թողեք ասում եմ։ Բաս թողեք Միսակին, քաշի ձեռները փայլակ։ Դու ուր քաշեն, գրիշա, մարդասպան շամորթիակ թողիք բախնի արասա։ Վատես դու փայլակ, դու Միսակից ի՞նչ մարդասպան, ես իսկի մի հատ ճան չի կարող սպան, ուր մնաց մարդ։ Քրիշ ջան, կսպանի է, դու ծրա մի ամի դեմքին դես մի նայ արա, մանյակի մեկ նաբեր։ Արա դու քլենց մի հատ նորմալ բացադրեք, թե ինչ ա կատարվում ստե։ Հա Միսակ, լսեք։ Քրիշ ջան, ես ինձ համար հագիստ ասում եմ, այս աննորմալները ինձ բռնեցին եւ մեղադրում են մարդասպանության մեջ։ Պատկերացնում եք։ Այո, չեմ ճգում։ Արա ես ինչ կալամբուրեք սարկել ստե, արա։ Այս հիմա քեզի ասեմ Քրիշ ջան, ուրեմն տիկին Ֆլորան Գրդնակով խփելա Ժորժի գլխին Սպանելա, այն բանի համար, որ պարոն Միսակը եւ տիկին Ֆլորան սիրեկաններ են, Ժորժը կասկածելա դրա մեջ, եւ հիմա ուզում ենք իմանալ պարոն Մեսակը այդ գործի հետ կապ ունի թե ոչ։ Բայց չկա, Ֆլորան ճիշտ էր ասում, հաստատ Ժորի մի բան եղել է, էլի այդ մարդը որ սաղել էր կամ կբացեր կամ էլ մի հատ ձենքը աներ։ Ապե բայց դե ուրիշ տարբերակ եկա, կարող է ասենք չի կարող հասնի միջև դուր, ասենք ուշ կգնացեն գելը։ Դե դե հնարավոր տարբերակ է։ Հիմա կարևոր է որ մտնենք նես տենանք ինչա կատարվում։ Գնի ասել եմ տեսել արևանների տրից վարիանտ կա բալկոնով, մտնենք Ֆլորենստուն։ Էս ու՞մ տուն։ Էս մի սակ էս ու՞մ չի։ Չա։ Էս բաժնում դեմ։ Արա Միսակ, ես գիտեի դու տափուկ մարդ ես, ամեն ինչ տակից ես անում, բայց որ հարևանդ կարող ես սպանեի, ինչա կնգան տիրանայի, ես քեզի չէի սпасում։ Բայց այս արվեստագետ անում դու թքեմ դամուսիդ, գնում ես արվեստագետ անում։ Դոսերա արվեստը մենք լավ ենք ճանաչում։ Լսեք, ես գիտեի որ դուք անհույս բութ եք, բայց որ լսելու ունակություն էլ չունեք, չեի իմանում։ Նորից եմ գրում, հնարավոր բան չի որ ես եւ տիկին Ֆլորան սպանած լինենք Ժորեին։ Հեր հնարավոր բան չի, մեր հատ բացատրի հասկանանք, տեսնում եք իրավիճակը շատ լարված է։ Հնարավոր չէ այն պատճառով, որովհետև ես Ժորժին ընդամենը 10 րոպե առաջ տեսել եմ սեփական աչքերով։ Հավատանեմ ժողովուրդ չհավատակ։ Որովհետև դու սուս մնալ հա, վայ։ Ինչ ես բերեբոյ ընկածպես միշտ նույն բաներ ասում։ Լսի Միսակ, դու հաստատ Ժորժին ես տեսել։ Այո։ Պատշգամբի տեսա։ Գլխին վիրակապ կար։ Ես էլ ասացի, որ բան չի եղել։ Զանգեմ տիկին Ֆլորային։ Զանգեցի, տանը չէր։ Ուա, ուրեմն Փաստորեն Ժորժը չի մահացել։ Զանգեմ մե հատ տիկին Ֆլորային, խեշկանիկը մտածում է, որ մարդուս սպանելա։ Դոմի հավատա, արդի սրա ասածներին մի հավատացեք, սուտ ասում, հեսա կբարձանանք վերև կտեսնենք։ Լսի, ճապալ, սրան լավ բայից փախնես մանյակը, հեսա մենք գալիս ենք, պիտ բռնի։ Եկեք։ Եկեք, հարա։ Ինչ արի, չի փախնի։ Կանի դերը կանարա։ Ես բախտիս պես նազում եմ աշխատել։ Քաշեք մնացել հա։ Հա կնյաս։ Չէ, բարգրուս պտել է անիմաստը։ Պետք է փակարար ծառայություն զանգենք, ուրիշ տարբերակ չկա։ Արեր ձեզ։ Արեր ես չէ, արեր ձեզ չէ։ Հոլով պերսա ովան մելա արևան։ Տախ եմ, գրիշ։ Հա կնյաս։ Հանուսին չկա։ Իե։ Արա ճոպալ քեզ չասի սրան չբերես վերևը, չի բերեցիր։ Ձեքեր, կահանիստե արա։ Արա փայլակ ձերիցս ուր մտի փախնի։ Հա, կնյաս, բայց ես զանգում եմ, դուրը բացող չկա։ Արա կնյաս, քու կար խելքով ո՞վ մտի բացի դուրը։ Եթե Ժորժը ներսում սպանած մեռած գցածա, դուրը ո՞նց է բացում։ Պարոն Խանաս, հերեք շիկացնում մտնոլորտա։ Պարոն Մեսակը ասաց, որ Ժորժին 10 րոպե առաջ տեսելա։ Լուրջ ես ասում ես, ասել ես էլ է Ժորժը։ Այո, եւ դա մի ռաշ չէր։ Ոչ էլ տեսողության խապկանք։ Գնաս դես մարդուն կարելի է հավատալ։ Մուժի կարելի։ Ուրեմն Ժորժին տրի գոգայա արդակ ծվելվանք։ Քանի ամբողջ շենքով շուկուր չի սկսել։ Որ։ Էս է Ժորժը։ Իե։ Որը ձեզ։ Էս ինչ կա, ինչ է հավաքվել մեր դրան դեմը։ Արա Ժորժիկ, դու նեմը չես մեռը։ Ես Արա այ թքե մերեսի տարա։ Արա մի հատ մեռնելու շնորհք է ճունես մարտավարի տո։ Արի ճպել, արի, արի որ ասեմ, շենքում հարևանություն չկա, չես հավատում ինձ, արի։ Քիժ է սյարա։
Բայ աննամուս մարդ է։ Բայց դու լավ բրծար, հա։ Ես դու լավ ուրիշ կեղ կբրնեմ, ոչ ինչ մի սարդ կբրծար, ձերը չարա։ Արի, արի, արի։ Ժորժ, արի Ժորժի ջան, արի։ Արի, այդ դուրը բաց մտինես այդ խոսալու բանկա։ Անտարամ ջան, ես չեմ դիմանա, որ իմանամ Ժորիկիս հետ մի բան ա եղել, էլ իմ ապրելու ումա պետք, կգնամ ինձ մոշտից կգցեմ։ Լավ է, Ֆլորա ջան, հանգստացի, հանգստացի։ Սպասի, թող թղերքը զանգեն, կարող եմ ինչ լավ ա լինում։ Իմ ներքին ձայնը հուշում ա ինձ, որ ամեն ինչ լավ ա լինի։ Հա, Անտարամ ջան։ Պատասխան հեռախոսի դա։ Չէ, չէ, ես վախում եմ։ Ես վախում եմ, օրինակ։ Ֆլորա ջան, կարող եմ իրոք են։ Չգիտեմ, դու խոսա։ Ալո։ Հա, Արմի ջան, հա։ Հա, եղավ Արմի ջան։ Ինչ ասա։ Ֆլորա ջան, Ժորիկի հետ ամեն ինչ լավ է, ուղղակի միթե թե գլուխն ա քերծվել։ Լուրջ, ճիշտ ես ասում։ Բա ո՞չ եմ խափում այ կնիկ։ Հիմա Ժորիկը ձեր տանը ողջ առողջ նստած քեզ ասպասում։ Ոյ Անտարամ ջան, ես գիտեի, որ իմ Ժորիկի գլուխը պինդ ա, պինդ, ոյ ցավը տանը, ես գնացի, կհանդիպենք։ Այ կնիկ, հանգիստ գնա, հիմա էլ քեզ հետ մի բան չպատահի։ Որ կեժամա կալում եք, բայց ձեր ոչ մի բարդ չես ասել անգամ, ինչ-որ բան աղեր։ Մտացում եմ գոր։ Ինչի մասնես մտացում գոր։ Իմ մասնես մտացում։ Չէ կար, մեր մասին, մեր ապագայի մասին։ Այն ստենք, հա։ Որ քեզ ինչ-որ բան են հանգստացնում։ Հա, կարինի անհանգստացնում է։ Դիտեք հաջորդ սերիայում։ Ասա, որևէ բան արեցիր, թե չէ։ Հա, լսի ուստա, մի հատ դուրս արի մեքենայի մեջից, խոսալ բան ենք ես մնալու։